Մենք ապրիլի 21-ին տեսնում էինք կադրերում, որ դուք փորձում էիք հանդարտեցնել կարծես թե, բայց դա որակվեց խուլիգանություն, ինչպես է քեզ ամեն ինչին վերաբերում։ Գործի հանգամանքներից կներեք, էլի չեմ ուզում խոսամ, ճիշտ կլինի փաստաբանները կգան իրենք կպատասխանեն, գործի վերաբերյալ չէ։ Եթե գործից դուրս պարոն Զաքարյան, երեք մի այսպես փաստաթղթից մի լուսանկար տարածվեց, որում ազգային անվտանգության ծառայության քնչական կոմիտեների ղեկավարների մեջ էր խոսակցություն գնում եւ նշված էր, որ մեղրիով ճանապարհի բացումը անհանգստացնում է մեղրեցիներին։ Սա ուղի կապ ունի Սյունիքի Հայաստանի անվտանգության հետ։ Դուք որպես համայնքի ղեկավար տեղյակ եք, ինչ գործողություններ են կատարում եւ առհասարակ այժմ ինչ է կատարվում մարզում ու մեղրիում։ Իհարկե, ես բազմիցս լրատվամիջոցների միջոցով կոչ եմ արել Հանրապետության վարչապետի աթոռը զբաղեցնող հանձնավորությանը, ընդհանրապես իշխանություններին, որ ձեր նշած հանգամանքի մասին զգուշացրել են։ Դա շատ լավ է, որ մեր իրավապահ մարմիններն են ֆիքսել այդ լարվածությունը, ժողովրդի անհանգստությունը, բայց իմ կարծիքով առաջինը մենք ենք նրանից տեղյակ եղել, որովհետև մենք ես բացի համայնքի ղեկավարներ, նաև մեղրի համայնքի բնակիչ եմ, եւ նախնիներս եւ ես մեծ եւ համոզված եմ, եւ սերունդները իմ անպայման ապրելու են մեղրիում, եւ առաջի, ասես ասած, շահառուն մենք ենք, եւ այդ բորբոքվածությունը, այդ անորոշությունը, այդ ինֆորմացիոն վակուումը առաջացնում է նման վերաբերմունք, գրգռվածություն։ Ես բազմից կոչ եմ արել իշխանություններին հերքել, տալ հստակ տեղեկատվություն իրադարձությունների, ինչ է սպասվում մեզ, ինչի մասին է խոսքը, այդ կիրթ հարևանը ճակերտներով էլ, իհարկե, նրա արտահայտությունները մենք ակնկալում ենք համապատասխան, համարժեք պատասխան մեր իշխանության կողմից, բայց քար լռություն եւ այդ իրադարձությունների զարգացումը բերեց այդ միջադեպին։ Պարզ է քրեն, տեսեք, Փաշինյանը Սյունիքի մարզպետարանում ասես, դե եթե իրենք մեղրիով միջանցք ուզեն, մենք էլ կարող ենք օրինակ Նախիջևանով միջանցք ուզել։ Դե կներեք, ես չեմ ուզում իր ասածները մեկնաբանեմ, տրամաբանությունս վիրավորվում է, էլի, գուցե մի քիչ կոպիտ եմ ասում, ես ցավում եմ ես ամբողջ ես իրավիճակի համար, որովհետև դուք անուն ազգանուն եք ասում, բայց իմ համար, գիտեք, այդ պաշտոնը զբաղեցնողը համարում է մեր, մենք պատերազմական վիճակում գտնվող երկիր ենք, եւ այդ աթոռը զբաղեցնողը իմ համար նախ եւ առաջ գլխավոր հրամանատար է, եւ այդ այս իրավիճակը, այդ գլխավոր հրամանատարի տեղը զբաղեցնողը եւ այդ անտրամաբանական մեկնաբանությունները Նախիջևանի միջանցք, ով է իրան թողնելու Նախիջևանի միջանցքից օգտվի, ինչ ա նախատեսում դրանով, ոչ մի հիմնավորում ես չեմ տեսնում։ Հետո ես մա ինքերյան կասում են, դուք էլ ասեք, ասելով չի, չէ, հարևանները արդեն երկաթգից են կառուցում, արդեն մենք մամուլիս տեղեկանում ենք, որ 45 էլեկտրակարշա Ադրբեջանը պատվիրել Ղազախստանից գնելու, ռեալ նախապատրաստություններ են, իսկ մեր կողմից միայն այսպիսի անտրամաբանական մերկապահանոց հայտարարություններ, շատ հաճախ իրար հակասող։ Նշվում է, որ ապա շրջափակումը ճանապարհների կարող է տնտեսական զարգացում ապահովել, առաջինը Սյունիքի մարզում, հետո արդեն ողջ հայ ժողովրդի համար։ Գիտեք, ուժեղ պետություն, կայացած պետություն ունենալու պարագայում դա բոլորը կարելի է քննարկել։ Իհարկե, եթե արժանապատիվ կերպով հնարավոր է օգտվել կոմունիկացիաներից, դա քննարկելի հարց է, բայց այս իրավիճակում մենք տեսնում ենք, որ չկա հայկական կողմի կամք, այդին բանակցում են առնվազն երկու կողմ, եթե ոչ 3-4, մենք այստեղ բոլոր կողմերին տեսնում ենք, բացի հայկական կողմ, հայկական պետության շահը ներկայացնող
ես առնվազն չեմ տեսնում։ Այսինքն ենթակառուցվածքների ամերի միջանցքի ըստերության ստեղծման ենթակառուցվածքների վերաբերյալ ձեր այդ որևէ քննարկում իշխանությունը չի ունեցել։ Ընդհանրապես ինձ այդ պետք չի, մենք հերքում ենք ուզում այդ միջանցք ասել եւ կխնդրեմ որ ասում եմ խոսքը ուժուն է, կխնդրեմ չօգտագործել այդ արտահայտությունը, ի՞նչ միջանցք։ Եթե խոսքը վերաբերում այդ ճանապարհային կոմունիկացիաներին, այսինքն նույն տրամաբանությամբ ինչպես մենք մեր հարևան Իրանի Իսլամական Հանրապետության մենք թույլ տալիս օգտվելու մեր ճանապարհից, այսինքն իրանական տրանսպորտային միջոցները քաղաքացիները հատում են Հայաստանի սահմանը, հետո կարող են տրանզիտով իրանք Վրաստան գնալ, կարող են գալ Երևան, Հայաստան եւ հետադարձ։ Դա լրիվ ուրիշ բան է։ Իսկ միջանցք, գիտեք, մեր պապերը հազար տարուց ավել, հազարավոր տարիներ, առնվազն հազար տարի շատ ավելի վատ վիճակում են եղել, քան ներկայումս մենք։ Պետություն չեն ունեցել, բանակ չեն ունեցել, բայց պահել են այդ հողը։ Եվ նույնիսկ այն ժամանակ, երբ հայոց պետականություն չի եղել, Սյունիքում մելիքությունները պահպանվել են եւ կիսաանկախ կարգավիճակ են ունեցել։ Իսկ այսօր այս կայացած ամենայն դեպս կայացած ՄԱԿ-ի անդամ պետության պարագայում մենք մեր սուվերեն տարածքով թույլատրվի, չգիտեմ, հարևան լինի, թեկուզ բարեկամ լինի, առանց մեր պետության ընդհացակարգերը հաշվի առնելու, առանց մեր, չգիտեմ, սահմանային ընդհացակարգեր, մաքսային ձևակերպում, տրանզիտ, ֆիտոսանիտարիա, առանց դրա ինչ որ միջանցքի դա է ենթադրում, էլի։ Դա ես համարում եմ և սախիստ անձնական, ես համարում եմ և անարգանք մեր նախնիներին և դավաճանություն մեր սերունդներին։ Ես գիտեք, սերունդ այդ հողը պահել են, անկախությունը պահել են, այսօր դուրս է գալիս, որ ամենաանվորակ սերունդը, եթե դա լինի, իհարկե ես համոզված եմ, որ չի լինելու, տրամաբանությունը հաղթելու է, բայց եթե դա լինի, դուրս է գալիս, որ ամենաանվորակ սերունդը մեր սերունդն է։ Զաքարյան, երբ որ վերջին անգամ գերիների վերադարձի թեմա շոշափվեց, հետո ինքնաթիռը դատարկ եկավ, սկսեցին տեղեկություններ տարածվել, որ Ադրբեջանից ու Թուրքիայից բարձրաստիճան զինվորականներ են եկել, որ ես տեղ չեմ դրա մասին։ Եվ վերջացնենք էլի, արդեն ժամանակ չունենք։